Իրոք մեր գանձերը մենակ ու մենակ այդ նյութականն է, թե մեր գանձերը հոգևորական գանձերն են, որի այս հոգևորական գանձերը, եթե մենք ուզում ենք լավ նայենք, սկսում է մի հատուկ բան է, որի մեզի հնարավորություն է տվել, էդ էլ երկրպագություն եւ փառաբանությունն է։ Երկրպագությունը այդ բանն է, որի մենք ներսից, մեր սրտից բխում է դեպի երկինք։ Բայց փառաբանությունը ի՞նչն է։ Փառաբանությունը մի հատ ֆիզիկական ակտն է։ Ինչ որ մենք տեսնում ենք, մենք Հակոբոսի մեջ, մենք այնտեղ տեսնում ենք 2:17-ով, որ Հակոբոսը մեզի ասում է, հավատքը առանց ոչ մի, որ ինչ որ դրսևորություններ է, մահացած է։ Եթե մենք մենակ կայնած ենք լինում, երկրպագում ենք, բայց չենք փառաբանում արքային, էս նշանակում է մեր պաշտամունքը կիսատ է։ Սրա